Սկիլ մարքեթինգային ընկերության կողմից իրականացվող World Top Speakers in Armenia-ի շրջանակներում այս անգամ Երևան էր ժամանել Ալեքսեյ Սիտնիկովը, Կարմալոգիկ միջազգային նախագծի հեղինակ, հոգեբանական, տնտեսագիտական ու փիլիսոփայական գիտությունների դոկտոր, մի շարք հայտնի քաղաքական գործիչների մենթոր, ով հայկական լսարանի համար իրականացրեց master class անհատականության և բիզնեսի ճակատագրի կառավարում թեմայով։ Հայաստան են գրավիրում հայտնի խոսնակներ, բանախոսներ, գրքերի հեղինակներ, տարբեր գրքերի հեղինակներ, և մենք այդ սերիայում հրավիրեցի Հայաստան Բրայն Թրեյսինգ, Ել Նորստրոմը, Ջոն Շոուլը, վերջերս Իրինա Խակամազան էր Հայաստանում, Ալեքսեյ Պետրովիչը, ինքը ստենցա սիրում իրան, երբ որ դիմում ենք, հոգեբանությունն է, բիզնեսի և անձնական կյանքի հոգեբանության մասին ախոսելու։ Ինչպես դիրապետել կառավարման նոր գործիքներին ու ժամանակակից մեթոդներին, որտեղ են հատվում ընկերության ու անհատի ճակատագիրը, որոնք են ինֆորմացիոն հարթակ ստեղծելու ժամանակակից մեթոդները կամ ինչպես ստանալ հասանելիություն այնպիսի կարևոր անձնական ռեսուրսների, ինչպիսին սեփական ինտուիցիան է, վերջին դեպ ըստ Սիտնիկովի կարևոր դեր ունի բիզնեսի կառավարման գործում։ Դուք այսօր սովորում եք քիմիական ֆիզիկա, որպեսզի այդ գիտելիքների շնորհիվ կառուցեք ձեր կյանքը, ճակատագիրը, քանի որ դա է ձեզ համար կարևոր։ Աստված մեզնից յուրաքանչյուրին ստեղծել է նրա համար, որ այս աշխարհում գոյություն ունեցող ամեն բան օգտագործենք հանուն սեփական երջանկության։ Ամեն մարդ կիրառում է այդ գիտելիքները, ծանոթությունները, հնարավորությունները, որպեսզի երջանիկ լինի, քանի որ դա նրա գլխավոր առաքելությունն է այս աշխարհում։ Այսօր ցանկանում եմ ձեզ հետ խոսել ճակատագրի մասին։ Հայկական լսարանի առաջ Ալեքսեյ Սիտնիկովը անդրադարձավ թեմաների, որոնք բիզնես շրջանակներին կօգնեն ճիշտ ղեկավարել սեփական ռեսուրսները, ձևավորել մոտիվացիայի ու հույզերի հոգեբանական մոդել, հասկանալ, թե որոնք են ռազմավարության ու ապրանքանիշի դիրքավորման հիմնական մոտեցումները կամ ռեսուրսների բաշխման և ռիսկերի նվազեցման տարածաշրջանային առանձնահատկությունները։ Այսօր մեր դալիճում հավաքված են մարդիկ, ովքեր հետաքրվում են այդ թեմայով, շատ խորը մտածում են, երբ որ զբաղում են բիզնեսով, երբ որ ոնց է ազդում բիզնեսը մարդ ու հոգեբանության վրա, աշխատակիցների հոգեբանության վրա, իրանց շրջապատի հոգեբանության վրա, և այդ ամենը ինչպես կարելի է ճիշտ կառավարել, որպեսզի ունենալ հավասարակշռություն կյանքում։ Ալեքսեյ Սիտնիկովը շատ հայտնի է Հայաստանի լսարանի համար, և մեր հրավերը հենց այդպես էլ բանը, մենք հարցումներ ենք անում պարբերաբար մեր աուդիտորիային, և հարցում ենք էլում ու իրանք կուզենան տեսնեն, և Ալեքսեյ անուն շատ էին տալիս, Խակամադայից հետո էլ բավականի մեծ քանակի մարդիկ Ալեքսեյ Սիտնիկովի անունը նշեցին։ World Top Speakers in Armenia-ի շրջանակներում Սքիլ ընկերությունը շարունակելու է Հայաստան հրավիրել հայտնի խոսնակների, մենթորների ու գրքերի հեղինակների, շատերի հետ բանակցություններն այժմ ակտիվ փուլում են։